Եւ երբ լոյսը բացուեց, հաւաքուեց ժողովրդի ծերակոյտը, քահանայապետներ եւ օրէնսգէտներ, եւ Յիսուսին քաշեցին բերին իրենց ատեանի առաջ եւ ասացին. «Եթէ դու ես Քրիստոսը, ասա մեզ»։ Նրանց ասաց. «Եթէ ձեզ ասեմ իսկ, չէք հաւատայ, եւ եթէ ես ձեզ հարցնեմ, ինձ պատասխան չէք տայ կամ չէք արձակի ինձ։ Բայց սրանից հետո մարդու որդին պիտի նստի Աստծու զօրութեան աջին»։ Եւ ամէնքը միասին ասացին. «Ուրեմն դու Աստծու որդին ես»։ Եւ նա նրանց ասաց. «Դուք ասում էք, թէ ես եմ»։ Եւ նրանք ասացին. «Էլ ի՞նչ վկայութիւն է պէտք մեզ, որովհետեւ մենք ինքներս լսեցինք նրա բերանից»։